եթե դա աշխատավարձի հետ իմ ասած գործակիցների հետ կապված օրենքով է, բնականաբար չի կարող այդպես լինել, որտեղ դա օրենք է։ Իսկ եթե պարգևավճարներն է, այդ պարգևավճարները իրենք իրավասու են տնտեսելու հաշվին, բայց ի՞նչն է խնդիրը, որ գախնի ընթացակարգերով է եղել։ Պետք է մենք ավելի շատ ուշադրություն դարձնենք այն բանին, որ այս հեղափոխության կարևորագույն ուղություններից մեկը եղել է համատարած թափանցիկության ապահովումը, այնպես որ այստեղ բավականին հարցեր է առաջացնում դա, որի պատասխանները դեռ մենք չունենք, եւ երկրորդը ընդհանրապես նախարարների տեղակալների եւ գլխավոր քարտուղարների աշխատանքի արդյունավետության մասին է։ Մեր արդեն քաղաքական ուժի ղեկավարը, եթե նրանք պետությանը բերում են 100 միլիոնների կամ միլիարդների աջակցություն, այլա հանդես գալ մեխանիզմով, թե ինչպես նրանց պարգևատրել, բայց եթե դա էլ թափանցիկ չի, դա էլ մենք գնահատման գործիքակազմ ունենք, ոնց հասկանանք, թե այս նախարարը ոնց աշխատում։ Օրինակ, այսօր ես իմ նախագիծը մերժեցին, որը վերաբերում էր 1 պատուանով ներդրումային աշխատանքի գործնեության ծավալմանը, ասենք դա էլ է, ասենք այս երկիր ներդրումներ գալու համար որևէ նախարար կամ պաշտոնյա պատասխանատու է, թե չէ, որ մենք հասկանանք, այսքան ներդրում է եկել երկիր, այսինչ աջակցության շնորհիվ եւ դրանց աշխատավարձերը այսքան կարող է բարձրանալ կամ պարգևավճարներ։ Չկա դրա գնահատման մեխանիզմները մենք չենք ձևավորում, որ իրենք դեկը բերեն, որևէ հիմնավորում չկա, որ իրենք բերելու են մոտ ժամանակներս այդ 1 պատուանը։ Մենք ասացինք, որ մենք պատրաստ ենք, թող կառավարությունը գա միանա մեզ մեր հարցի քննարկմանը, բայց դուք տեսաք, որ որևէ կոնկրետ բան ես այդտեղ չտեսնում։ Դիտում եք, տեսնում եք միավորան դիվանին։ Այդպես չէի ուզենա այդպես միտում հատուկ ասեմ, բայց պարզ բան է սա, տրիվիալ, եթե տրիվիալ բաներն էլ են մերժում, ասինքն իրենք մի կողմից հետ է հատվածային բան, ասենք ասում են այս օրենքում, ես ինչը փոխել եմպես, ասում են դա հատվածային է, համակարգային, հիմա համակարգայինը վերել ենք, հիմա էլ համակարգայինն են, ասում մենք կբերենք, ասինքն եթե մերը լավը չի, այդպես պարզ բան է, որ ինվեստորը գալիս է ներդրողը մի կետ, որ կառավարությունը լիազորում է այդ կետին, որ մյուս բոլոր մարմինների հետ համայնքներ, մարզպետարաններ, այլ բաներ, հողի նշանակության փոփոխություն, Երևանի քաղաքապետարան, շինթուրտություն, ի՞նչ նա խնդիրը, որ այդ ինվեստորին մենք գցենք դռները տարբեր տեղեր, ընդդեղ կարող է մարդիկ ակնհայտա, որ այնքան էլ էֆեկտիվ չեն աշխատում, եւ երկրորդ, որևէ մեկը չի եկեց, որ Հայաստանում այսօր ներդրումների ծավալը հեղափոխական չի, նույնիսկ միջին չի, միջինից ծածր է, ասենք նույնիսկ տեղ չմերժեցին որտեղ։ Պարոն Մելքումյան, վերադառնալով նորից աշխատավարձերի խնդրին, պատրաստվում եք կառավարությունը բարձրաձայնել եւ այս մասին մեկնաբանություններ ստանալ։ Կարծում եմ բարձրաձայնումներ կլինեն անպայման, իհարկե ես իմ հարցից վաղը լինելու է, ես ինչ որ ներդրումային ես իմ նախագծի հետ կապված, այսօր էլ հայտարարություն եմ անելու, կարծում եմ այսօր էլ հայտարարությունների ռեժիմում կլինեն այդ մասին, բաներ կլինեն։ Պարոն Մելքումյան, քանի որ հայտնի դարձավ, որ նախարարների աշխատավարձը գախնի հանձնարարականով որոշման բարձրացվել է, ինչպես է գնահատում այն, որ որոշումը հանրային ձևով չի։ Ասեցի, արդեն պետքա երկու բան տարբերակ ենք, դա աշխատավարձերն են, թե պարգևավճարներ են։ Եթե աշխատավարձեր են, դա օրենքով պետք է լինի, այդ գործակիցները, որ նախարարները դա ասելուց են։ Եթե պարգևավճարներով է, կարող է տնտեսման հաշվին լինի, բայց ինչի գախնի անհասկանալի է։ Այդ հարցերը անպայման կհաճեցվի։